Բարև բոլորին, այսօր խոսելում Safeway կայքի մասին։ Այս կայքի մասին դեռ ամսի 21-ին, այսինքն 4 օր առաջ իմ Telegram-ի ալիքը տեղեկացրել է ձեզ։ Դրա համար խոր կտամ բոլորիդ բաժանորդագրվել իմ Telegram-ի նորությունների ալիքին, որպեսզի առաջինը տեղեկանաք նորություններին։ Այստեղ մանրամասն պատմեմ, ինչպես նաև ցույց եմ տալի, որ $1.5 հանել եմ կայքից։ Հիմա խոսեմ մանրամասն ինչ քայլերը հարկավոր այս կայքում գումար աշխատելու համար։ Հղումը կլինի նկարագրությունների բաժնում, երբ որ այցելեք ստեղ հարկավոր է առաջին հերթին գրանցվել կամ իմեյլով կամ ֆոնով։ Ես ցույց կտամ իմեյլ տարբերակը։ Զուտ ֆոնի ժամանակ իմեյլի տեղը նշելու եք ձեր հեռախոսի համարը։ Ստեղ գրում եք մեյլը, որոշում եք ձեզ password, կրկնում եք password-ը, որոշում եք security password, որը հարկավոր է լինելու գումարը հանելու ժամանակ, այսինքն այնտեղ կա, որ այդ կոդը գրելու եք, նոր կարողanak հանեք, կրկնում եք այդ կոդը, ստեղ պետք չի ոչի բան փոխեք, սեղմում եք sign up։ Ես քանի որ ունեի արդեն account, մուտ գործեցի։ Մոտ գործը կտեսնեք մանրամասն ցույցա տալիս, որ VIP ժամանակ ինչքան գումար է արժե, ինչքան պետք է ներդնեք եւ ինչքան է օրեկան ստանալու։ Այստեղ կարող ենք տեսնել, որ մարդկանց հրավիրելով ինչքան գումար կստանանք, 3 մակարդակա, 10%, 3%, 1%, սրանց ինձ թվում արդեն ծանոթ եք, թե ինչպես են աշխատում։ Ինչպես նաեւ կա բոնուսներ, եթե ձեր թիմը հավաքում օրինակի համար $500, այսինքն ձեր թիմը ներդրել է $500, դուք կստանաք $8 բոնուս եւ այլն։ Իրենց ստեղ WhatsApp եւ մնացած սոցիալական կայքերի մասին է խոսում, սեղմում ենք next, ինչպես նաեւ ստեղ ցուցադրվում է հղումը եւ մնացածը կարող եք մանրամասն կարդալ, սեղմում ենք icon-ը, այսինքն մենք տեղակենք, okay, notification-ն է։ Ստեղ կարող եք տեսնել 4 անգամ ես գումար եմ հանել կայքից, կարող ենք սեղմել $1.5, ելի $1.5, ելի $1.5, արդեն արես $4.5, պլյուս $3.1, այսինքն ընդհանուր արդեն $7.6 հանել եմ կայքից, ներդրել եմ կայքում $16, երբ որ դու գրանցվեք կստանաք բոնուս $100, այս $100-ը ես չեմ ներդնել, 16-ն եմ ներդնել, այդ $100-ը, բայց մենք չենք կարող այս պահին ծախսել, ստեղ ներքեմ կտեսնենք այդ VIP-երը, այսինքն որ պետքա գնվի, այդ $100-ը կարանք այն ժամանակ մենակ օգտագործենք, երբ որ հասնենք VIP-7-ին, որը արժե $1018, ստեղ սկզբում ձեզ տրվում է VIP 0-ն, շատ քիչ գումար եք դրանից ստանում, խոր կտամ գնեք գոնե VIP 1-ը, որպեսզի կարողանաք նորմալ գումար աշխատել։ Հեսա բոլոր քայլերը ցույց տամ գումարը ներդնելու եւ հանելու։ Ինչպես նաեւ կարող տեսնել, որ կայք ունի իր application-ը, կարող եք ներբեռնել, ինչպես նաեւ ներդրում կատարելու համար սեղմ եք deposit, ստեղ տրվում է ձեզ USDT TRC20 address, copy եք անում։ Եվ այս ադրեսին փոխանցում եք այնքան գումար, ինչքան ցանկանում եք ներդնել, ու որից հետո սեղմելու եք recharge completed եւ գումարը գա ձեր ադրեսին։ Կարող եք կատարել գումարի փոխանցումը Tron Link-ով կամ Binance-ի միջոցով, որը այդ անցած տեսալոգների ընթացքում շատ եմ ցույց տվել, չկրկնվեմ։ Ուղղակի մտնելու եք ընդ Vivid Binance-ում ու ընտրեք Setcha TRC20 ու USDT կրիպտոն ու փոխանցեք այս ադրեսին գումար, հաշվարեք $1 կամիսի ապահովում, այսինքն եթե ուզում եք 16 փոխանցեք, պիտի 17 գրեք փոխանցելուց, սա դեպոզիտի հետ կապված։ Հիմա ես օրեկան $1.5 ստանում եմ, հիմա ամեն օր մտնում եմ այս mission բաժնում, ստեղ ժամանակա գրում, հեսա 6 ժամից ես ստեղ հայտնվելու է առաջադրանք, սխմելու եմ finish ու $1.5-ը կկարողանամ հանել։ Ամեն օր այդպես պետք է մտնեք, սեղմեք finish ու $1.5 կամ մնացած VIP-երի դեպքում արդեն տարբեր է գումարի չափը, հանեք։ Թիմ բաժնում կարող եք տեսնել ձեր հղումը, որով կարող եք հրավիրել ձեր ընկերներին եւ գումար աշխատել 10, 3 եւ 1%-ներով։ VIP բաժնում նույն այդ VIP-երն են, ստեղ երևում է, որ ես ամսի 21-ին ակտիվացել եմ $16 արժեք ունեցող VIP 1-ը։ Ինչպես նաև գումարը հանելու համար ընտրում եք ստեղ ուղակի withdraw-ը։ Ստեղ ձեզ արդեն երբ որ mission կատարեք, հասանելի կլինի գումար, օրինակի համար $1.5, օրինակ։ Ստեղ գրելու եք ձեր address-ը, Tron-ի, ստեղ ձեր security password-ը եւ սեղմեք confirm։ Միանգամից գումարը գալիս է։ Այսքաններ այսօրվա կայքի հետ կապված, խորհուրդ եմ բաժանորդագրվել իմ ալիքին։ Շնորհակալ եմ դիտման համար, հաջողություն։